Այս ընտանիքը վերադրտավ ապրելու իմաստը, երբ որ իրենց աղջկան տեսավ թարությունը հարց։ Գուցե, երբ որ Հայրուսը գնաց Քրիստոսին ծնվելու, որ կար և իր աղջկան բժշկի, հավանաբար Հայրուսը այդքան էր աղջել պատկերացնում, թե ինչ կարող է Քրիստոս անել իրենց համար։ Կամ միակ հույսը հրաշք է, միակ հրաշքը, որ ակնկալվում է Քրիստոսից։ Ինչպես որ մենք շատ հաճախ այսօր ենք գալիս ենք եկեղեցի և դիմում ենք, ասում մեր տարբեր խնդրանքներով, բայց մենք չգիտենք Աստված ինչ կարող է անել մեզ։ Մենք չենք էլ հասկանում, թե Աստված ինչ կարող է անել մեզ։ Մենք պարզապես ձևակերպում ենք, եթե հրաշք լիներ, ապա ինքն կյանքում այսպիսի կամ այնպիսի բան կլիներ։ Այդպես է նաև Հայրոսը, երբ որ գնաց և իր մեզ Քրիստոսին։ Բայց կարևորը այն չէ, մենք որքանով ենք հասկանում պատրաստ կամ ոչ պատրաստ, առաջին հերթին նախ կարևոր է, որ մենք դիմում ենք Քրիստոս, և դրանից առավել կարևոր է այն, որ Քրիստոս ոչ մեկի սրտանքը չի անտեսում, և Քրիստոս կարևորն է բոլորի սրտանքները։ Գալիս է մեր կարիքին առաջ, պատրաստ է մեր կարիքներն ու մեր ցավերը հարաբերություն և մեզ նորինակություն և իր սպանջելու։ Սակայն շատ կարևոր է այս հրաշքի մեջ նաև այն հանգամանքը, երբ որ դեռ Հայրոսը չգիտեր Քրիստոս ինչ պիտի անել իրենց տանը և ինչ պիտի անել իր աղջկա համար։ Հանկարծ այստեղ ճանապարհին, երբ որ ներդնում էին դեպի Հայրոսի տուն, մի արյունահոսով 13 տարվա արյունահոսի մոտենում է Քրիստոսին, մտածելով, որ եթե տակում դիպչեմ, տիրոջ սկեսների կտրվեմ։ Եվ այդպես է տեղի ունեն։ Այս կինը արյունահոսությունից բժշկվում է։ Եվ հիշում ենք պատմությունը, որ Քրիստոս հայտարարեց, թե ով դիպավից, որովհետև կինը մտածեց, որ գաղտնի պիտի դիպչի և հարցը փախվի այդ համով։ Եվ այս արյունահոսով կինը բժշկվեց։ Հայրոսի աղջկա հարությունից հետո, երբ որ Քրիստոս դուրս էր գալիս Հայրոսի տանից և գնում դերկային տունը, որտեղ ինքն էր ապրում, ու իրեն հանդիպեցին Քրիստոսին, ովքեր որ ապարանում էին Դավթի որդի որդիպես։ Եվ Քրիստոս գնաց մինչև ինձում ու իրերը հետևեցին Քրիստոսին անընդհատ ճանապարհին ապահովելով, այնքան ժամանակ մինչև Քրիստոս այն տանը, որտեղ ապրում էր Քրիստոս, այս իրերը եկան և Քրիստոսին բժշկություն տվան։ Արյունահոսով կինը լիարժեք բնականաբար պատկերացուցիչներ Քրիստոսի մասին, որովհետև մտածում են, եթե թաքուն դիպչեմ սկեսերին կբժշկեմ, արդյոք հնարավոր է ասում որևէ թաքուն բան անեմ, արդյոք հնարավոր է ասում ինչ-որ բան կարծում բան։ Մենք գիտենք, որ Աստված ամենատեսը։ Հայրոսը տարակ ու սանկում է, ինչ անելու Քրիստոս, բայց ուրիշ տարբերակներ։ Քրիստոս Հայրոսի համար ոչ թե միակ այն վերջին հույսը, և գործեց դա է օգտագործում։ Քույրերը նույնպես չգիտեին, թե ում էին դիմում։ Իրենց խնդիրը կորությունը կուշելն է իրենց։ Եվ այն, որ կոչում էին Քրիստոսին Դավթի կողքի, սա արդեն նշանակում է, որ Քրիստոս այս ուրի մարդկանց համար պարզապես հրեա հերթական ռաբիներից մեկն է և օջավելին։ Եվ Քրիստոս այս ուրերի դրա համար իսկսպանել չկատարեց նրանց ընտրանքը, տարավ մինչև իր տունը և այնտեղ բժշկեց այս ուրերի։ Չէ որ այս երեք հրաշքները, որ այս ամբողջ կոնտեքստի մեջ մենք դիտարկում ենք, մեր կյանքի օրինակն է, որովհետև շատ հաճախ մենք էլ Հայրոսի նման չգիտենք, դիմում ենք, բայց չգիտենք Քրիստոսի չկարող անել մեր կյանքը։ Շատ հաճախ մենք էլ ուզում ենք այն քույրերի նման մեր կուրությունը ֆիզիկական կուշվի, բայց ոգուր կուրությունը չկուշվի։ Մենք միայն ուզում ենք արտաքինը, մենք միայն ուզում ենք ֆիզիկապես տեսանից դրսա։ Բայց ինչպես որ բոլոր դեպքերում մենք տեսնում ենք և գիտենք, Քրիստոս նախ և առաջ կուշում է մարդուս։ Մենք շատ հաճախ ենք նմանվում արյունահոսով կնոջը, որ կարծում ենք, թե ինչ-որ բան Աստծուց կարող հնարավոր է անել։ Այս բոլոր սխալները, այս բոլոր սխալ դրսևորումները այսօր յուրաքանչյուրի կյանքում են առկա են։
ամեն մեկից յապում անհատած։ Բայց ամենակարևոր խորհուրդը, որ այսօր ես ուզում եմ ընդգծել, այդ բոլոր սխալներով հանդերձ, բոլորի սխալություններով ու սխալներով հանդերձ, այդ ամենից ավելի կարևոր Աստոսերն է։ Աստոսերն է, որ մեր բոլոր թերություններով հանդերձ, Քրիստոս գալիս է դեպի մեզ։ Արունահոսող կնոջ նման մեզ յուրաքանչյուրից ամբողջից առանձնացնում է Աստոսերը։ Ինչպես որ այդ ամբողջի մեջ բազմաթիվ մարդիկ Քրիստոսի շուրջը, բայց Քրիստոս այս արունահոսող կնոջը այդ ամբողջի մեջից առանձնացրեց իր օգնությունը բաշխեց։ Աստոսերն է, որ մեր կյանքում մեզ տալիս է մխիթարություն, մեր կարիքների և մեր ցավերի ու մեր դժվարությունների մեջ։ Աստոսերն է, որ մեզ ցույց է տալիս դեպի եկեղեցի տանող ճանապարհ, լուսավորում է մեր կյանքը և ցույց է տալիս դեպի եկեղեցի տանող ճանապարհ, ինչպես որ ուրիշների պարագային Քրիստոս նրանց տարավ այն ուղղությամբ Եվ նույն ձևով այսօր Քրիստոս յուրաքանչյուրիս ներել է այստեղ, որտեղ ինքն է ապրում, որովհետև այս ճանապարհը Քրիստոս է մեզ յուրաքանչյուրիս ցույց տվել։ Եվ որքանով ենք այս ճանապարհին հավատարիմ կմնանք, ոչ միայն եկեղեցու պատերից ներս, այլ եկեղեցու պատերից դուրս նաև, որքանով մենք առանձնացած կմնանք ամբողջ մեր յուրահատկությունը, մեր առանձնահատկությունը գծելով, որքանով մենք կդիտարկենք ու կհասկանանք, թե այսուհետ ինչ պիտի ես հավատալեմ ու խնդրեմ Քրիստոսից, սա արդեն յուրաքանչյուրիս գործ է, յուրաքանչյուրիս պայքարը և յուրաքանչյուրիս առաքելությունը։ Հիսուս չէր եկել աշխարհ, որպեսզի մարդկանց տարաբանկի կողքից նայի և մտածի, թե ինչքան ծանր է կամ թեթև մեր տարաբանկը։ Քրիստոս եկավ աշխարհ և մտավ մեր տարապանքի մեջ, անցավ մեր տարապանքի միջով, թեև իր աշխարհ գալու նպատակը տարապել չէ, այլ մեզ յուրաքանչյուրիս տրվել է։ Հիսուսի պատմությունը ամբողջ նոր կտակարանը դիտարկելով և Քրիստոսի օրինակը մեր աչքի առաջ ունենալով, մենք սովորում ենք մի պարզ ու կարևոր ճշմարտություն, որ հուսահատության, ցավի, հիվանդության, լքվածության, չարչարակների, այս բոլոր փորձությունների միակ հանգանակը սերն է, սերը Աստծո նկատմամբ և սերը մարդկության նկատմամբ, ինչի օրինակը լիարժեքորեն տվեց Քրիստոս։ Եվ սա այնքան հետաքրքիր է, երբ որ մենք նայում ենք Քրիստոսի օրինակին, որովհետև Հիսուս երբևէ չփոխվեց, երբ որ տխուր էր, երբ որ տրկում է, երբ որ ուրախ է, երբ որ գոհունակ է, երբ որ պատվիրան է տալիս, երբ որ նախատում է մեզ, երբևէ Քրիստոս որևէ կերպ չփոխվեց, ինքը իրեն չդավաճանեց, որովհետև մեր է Հիսուս Քրիստոս, նույն է երեկ այսօր և հավիտյան։ Շնորհք Հիսուսի Քրիստոսի և ինձ ձեզ ունակնեմ։